Սիրելի երեխաներ, սիրելի սովորողներ, մենք երեկ ընթերցեցինք Ջանի Ռոդարի «Ոչ մի բանից մարդուկը» հեքիաթը։ Այսօր, երեխաներ, մենք ռոդարիական հնարքների կիրառմամբ անսովոր պատմություններ ենք հորինելու, ինչ կլիներ, եթե։ Այսինքն հեքիաթը, հեքիաթի շարունակությունը դուք եք հորինելու ռոդարիական անսովոր հնարքներով։ Իսկ ես ոչ։ Ինչ կլիներ, եթե։ Ինչ կլիներ, եթե ոչ մի բանից մարդուկը չհանդիպեր ոչ մի բանից մկնիկին։ Գաբրիելա, ինչպե՞ս կհորինես դու։ Ինչ կլիներ։ Կարող է կորեր։ Ահա։ Եւ կարող էր մոլորվել ու էլ ճանապարհը չգտնել։ Այո։ Դանիել, դու ինչպե՞ս կհորինես հեքիաթը։ Ինչպիսի՞ ավարտ կունենա հեքիաթը։ Կարողանար մսեր, Ահա, կարողանար մոլորվել, ահա։ հետո էլ հանդիպեց մի հատ ոչ մի բանից ծառին։ Ոչ մի բանից մարդուկը ճամփով քայլում էր, մի ոչ մի բանից ծառին էր գտնում։ Ծառին խնձոր էր ուտում։ Ինչ կլիներ, Վահե, եթե ոչ մի բանից մարդուկը չհանդիպեր մկնիկին։ Կգնար ու կհանդիպեր ոչ մի բանից շնիկին։ Գնաց, գնաց, տեսավ, որ չի հասնում ոչ մի բանի, որոշեց գնա, որոշեց մի քիչ հանգստանա։ Հանգստացավ եւ սկսեց ճանապարհ քայլել։ Անդադ ուղիղ, ուղիղ էր քայլում, ոչ աջ ճանապարհ էր գտնում, ոչ ձախ ճանապարհ էր գտնում։ Ռաֆայել, դու ինչպե՞ս կհորինես հեքիաթը։ Ինչ կլիներ, եթե ոչ մի բանից մարդուկը չհանդիպեր մկնիկին, ոչ մի բանից մկնիկին։ Կտենար ոչ մի բանից մեղուի։ Մեղվի, ահա։ Այդ մեղուն իրա ուներ էր ոչ մի բանից ու մեղ էր։ Հեռնում էր մեղերը, որ տար մարդուկին։ Մարդուկը դնում էր ճանապարհով եւ հանդիպեր ոչ մի բանից փիղին։ Ահա։ Հետո այդ մարդուկն ու փիղը իրար հետ ընկերանային եւ սկսեն իրար հետ բաներ անեին։ Ինչ օրինակ, կխաղային միասին։ Հա։ Կեցես։